1994 թվականի մայիսի 12-ին ուժի մեջ մտավ Բիշկեկում ստորագրած արձանագրությունը, որով հակամարտող կողմերը պարտավորվում էին դադարեցնել կրակը։ Փաստաթուղթը վավերացրեցին Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ղեկավարները, Ռուսաստանի, Ղրղզստանի եւ ԱՊՀ միջխորհրդարանական խորհրդաժողովի միջնորդությամբ։ 94 թվականի մայիսի 17-ից կրակը հարաբերական դադարի փուլ մտավ։ Մենք հասանք նրա, որ ագրեսիան, որ ցանցաձերծելը Ադրբեջանը անկախ Լեռնային Ղարաբաղի դեմ ըստ էության ձախողվեց։ Մի փաստաթուղթ արձանագրություն արդեն ավելի քան 25-26 տարի, չէ՞, ապահովում է խաղաղություն, կայուն խաղաղություն։ Փաստաթուղթն Ադրբեջանը ստորագրեց դժվարությամբ, բայց այլ ելք չուներ, որովհետև թեկուզ ուներ ավելի մեծ զորք ու ռազմական տեխնիկա, բայց պատերազմը տանուլ էր տալիս։ Արձանագրությունը 4 կետից էր կազմված։ Ստեղծել ռազմական գործողությունները չվերսկսելու ապահովման մեխանիզմ, դուրս բերել զորքերը գրաված տարածքներից, վերականգնել հաղորդակցման ուղիների գործունեությունը, ապահովել փախստականների անվտանգ վերադարձը։ Կետերից երկրորդի հետ համաձայն չէ իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Չեն արձանագրել ոչ թե զինադադար, այլ պատերազմի ավարտ Ադրբեջանի պարտությամբ գրվել է գրաված տարածքների զորքերի դուրս բերում, այն տարածքներից, որոնք որ ոչ թե գրաված են, այլ վերամիավորված են Արցախին, և դա տեղի է ունեցել ամբողջովին միջազգային իրավունքի համաձայն։ Փորձագետներն ասում են, թե եւ 26 տարի անցել արձանագրության վավերացումից Ադրբեջանը շարունակում է հրադադարը խախտել անգամ կայծակնային պատերազմ փորձարկում։ Վերջին 2 տարվա ընթացքում բանակցային գործընթացը արդեն գնում է լրիվ այս ճանապարհով, բանակցային գործընթացից եւ աշտանական Երևանի բառապաշարից դա ուղղակի անհետացել են Արցախի հանրապետության միջազգային ճանաչում բարերը, եւ մենք այսօր ունենք մի իրավիճակ, որը ցավոք սրտի նորից տանում է մեզ հետ։ Թեպետ Ադրբեջանը պարբերաբար խախտում է փաստաթղթի կետերը, այդուհանդերձ ադրբեջանագետի խոսքով արձանագրությունը իրավիճակը մեղմող գործիք է։ Իդեալական աշխատող ֆորմուլա չի, բայց ամեն դեպքում ավելի լավ աշխանի շուրջ բանակցեն կողմերը, քան կրակեն, քան գնան ռազմական լուծմանը, որը Ադրբեջանը պարբերաբար սպառնում է եւ իր սպառնալիքները փորձում է նաեւ իրականություն դարձնել։ Փաստաթղթով կողմերը համաձայնում են պարբերաբար հանդիպել, աջակցել հակամարտության խաղաղ կարգավորմանը արդեն 26 տարի։ Վովահով Սեփյան, Գառնիկ Նահապետյան, Արմնյուս։